Legendarny Crystal Line, Home of Jur, Pat McCann, Ախպյուրից. Ակին, ապա կարծեմ Բիսմարկն է ասել, որ ասում է, եթե կառուցիր դպրոցներ, որպեսզի ստիպված չլինես բանտերի թիվը շատացնել, այսինքն մենք հասկանում ենք, որ ինչպես նշեց պարոն Ավետիսյանը, որ դա նույն ծրագրի մեջ է, այսինքն երկրի ժողովրդի ավելի ճիշտ հասարակության իմունիտետը թուլացնել եւ դպրոցներում, այսինքն այդ ամբողջ ապազգային չափորոշիչները, նպատակը մեկն է, որպեսզի ասենք երեխային կտրեն իր արմատներից, այսինքն մարդը երբ որ չունի արմատներ, ինքնությունը չի գիտակցում, եթե իր հայ լինելը չի գիտակցում, եթե ինքը չի առաջնորդվում, այսինքն այն արժեքներով, որը դայերով եկել է, եթե իր համար, այսինքն նարեկացին, որպես եթե ժամանակին ասենք չարենցը նույն սևակը, այսինքն իրանք հասկացել են, որ ինչ էլ գրեն, կոպիտ ասած մրցակցության մեջ նարեկացրել ոչ մեկ չի կարող լինել, բայց մենք տեսնում ենք, որ կոնկրետ, այսինքն այն, որ մեր, այսինքն այդ ժամանակաշրջանում նարեկացի է եղել, ասենք մենք նման աշխարհում այդ թվերին, այդ մակարդակին ունիս դրանից մի քանի 100 տարի հետո ըստ էության չի եղել, բայց նպատակային տանել, այսինքն կործանելու համար կրթական համակարգը մի էտապ, ասենք նույն այդ բոլոնյան համակարգը ըստ էության շատ բան փոխեց մեր նկատունեմ, վատ իմաստով եմ ասում, որտեղ ժամանակին ասում են դա նպատակը ինչն է եղել այդ բոլոնյան համաձայնագրի, ասենք այդ համակարգի, երբ որ Ալժիրը Ֆրանսիայից ազատվեց, անկախացավ, հիմնականում ալժիրցիները ցանկանում են կրթություն ստանալ Ֆրանսիայում, և որպիսի համակարգը հեշտ ունի ընդունվելու համար, իրանք այդ տեստային համակարգը ստեղծեցին, բայց նաև ամբողջ Ֆրանսիայում, և բայց մի տարի հետո հասկացան, որ կներեք դեբիլացնում է այդ համակարգը, և իրանք փոխեցին, բայց ինչպես ասում են ճարպիկ նույն ասենք եվրոպացների մի մասը, դա ասենք հասկանալով, որ հենց այսպես ասած դեբիլացնում է, այդ համակարգը ներդրեցին, որտեղ մենք հասկանում ենք, ես ինքս համարսանում 20 տարուց ավել աշխատել եմ, ասենք համարսան մտնող, մատվակ մտնող, մեխմատ մտնող մարդը, ասենք երեխան 20 միավոր ստացած, բայց թորեմը սահմանումից չի տարբերվում, իրան որովհետև ընդամենը ասենք գուշակել է, ասենք 4 տարբերակից որն են գերում, իսկ հիմա երբ որ արդեն ապազգային է, նաև ապազգային է, այդ արդեն ուղղակի վերջն է, գիտեք ինչ, երբ որ երկիր ղեկավարում է թերի բարձրագույն կրթություն ունեցող մարդը, թող ինձ ներեն, այսինքն ժուրնալիստիկայի կամ բանասիրության մասնագետները, բայց ամեն դեպքում մենք մեր երկիրը հաջողություններ ունեցել է, երբ որ տեխնիկական կրթության մարդն է եղել պետության գլուխը։ Նիկոլ Փաշինյանը, նկատում եմ, իր էությամբ ինքը կլասիկ մոդելով չի կային կարգին հաղորդման մեջ, որ այնուամենայնիվ մեկին տանում են բանտ, են հայկոնա խաղում, որ ասում են ինչ կարասանի, ասում է կարամանենց անում, որ բոլորի ծեծեն։ Հիմա ինքը եկավ ըստ էության արեց այնպես, որ ստեղծվի երկրում քաոս, հիմա քաոսը նաև կրթական համակարգում, որովհետև այսօր ուսուցիչները ցավոք սրտի քչերն են համացակում ձայն հանել, որովհետև նաև գիտեք ինչն է խնդրեմը, որ շատ ես ուսուցիչների հետ, դասախոսների հետ, մեր շենքում կան շատ դասախոսներ, որ ասենք լռում են, ես հասկանում եմ իրանց համար խնդրեմը որն է, որ իրանք այդ կարծիքը հաստատ դեմ են այդ համակարգին, բայց իրանք մտածում են հարևանը ինչ կասի, կամ այն մարդը, որի հետ ինքը շփվում է, կամ եւ այլն, ասենք այդ հասարակական կարծիքը, բայց ընդ որում այդ հասարակական կարծիք չի, դա ակտիվ ագրեսիվ մասայի կարծիքն է, որը փորձում են պարտադրել հասարակությանը, եւ այդ իմաստով շատերը լռում են։ Այսօր իհարկե մի բան պարզա, որ Արայիկ Հարությունյանը իր այսպես ասած կլորությամբ չի ղեկավարը, կամ ավել ճիշտ հետևում կանգնած այդ կրթական չափորոշիչների, որտեղ նույն Նիկոլ Փաշինյանը խոստովանեց, որ ըստ էության ինքն է հետևում կանգնած, ասենք բոլոր թելերը տանում են Նիկոլ Փաշինյան, ասենք բոլոր թելերը դա նույն ծրագրի մի մաս են, որով ասինքն տեսեք գնացին բանակի վրա, գնացին եկեղեցու վրա, հիմա այսօր նաև ըստ էության երեխաների մեջ այդ այսպես ասած դիմակա հանդեսով դպրոցում այն նույն երեխաները, որոնք այս քանի ամիսա դրսում խաղում էին իրար հետ եւ այլ եւ այլն, բայց հիմա պարզվում է, որ պիտի ասենք դիմակ դնեն, պիտի գրատախտակի մոտ չգնան, չգիտեմ տետրի մեջ չգրեն եւ այլ եւ այլն, ասենք դա ընդհանրի նպատակ նաեւ ունի հասարակության մեջ, երեխեքի մեջ այդ վախի մթնոլորտը ստեղծել, որ նաեւ չի բացառվում, որ նպատակ ունեն նաեւ երկարացնելու հետագայում, կարողաշ մի քանի օրից ասենք գիտեք ինչ վարակները շատացավ եւ այլն, ու միանգամից փակեն դպրոցները, բայց մենք հասկանում ենք, որ այս ամբողջը վատ կառավարման արդյունք է,
անգամ իր նախարարները, իր այսպես ասած շիշ բռնող եւ այդ մարդիկ իրան լուրջ չեն ընդունում։ Կներեք, եթե Քոչյանի ժամանակ ասենք Քոչյանն ասեր, որ պետքա դիմակ դնեն, այդ նույն նախարարները երևի դեմակով կքնեին, որ հանկարծ առավոտյան չմոռանան դիմակը։ Հիմա իրա կողքի մարդիկ, իրա պաշտպանության համակարգում աշխատող մարդիկ, շտաբի պետը եւ այլն, այդ մարդիկ ասենք չեն հարգում այդ մարդուն, ինքը չունի իշխանություն։ Մենք երբեմն չափազանցեցնում ենք, ասում ենք Նիկոլ Փաշինյան բռնապետ, ի՞նչ բռնապետ։ Փախնող մարդը բռնապետները չեն փախչում, իսկական բռնապետը այն, որ այն որ մեջով ինքը այդ ամբիցիան ունի, մեկ ինքը ասենք ուժեղ մարդը, այդ մարդը չի ինքը, ինքը շատ թույլ ուղղակի բերել են իշխանության, ինքն էլ չի հասկացել, նկատուն եմ, ուր է եկել, որովհետև եթե դու ասենք թերթի խմբագրություն կարաս պայես օրվա մեջ մի հատ սուտ գրելով, այդ ստի վրա կամ փող աշխատելով կամ չի միշտ մեկի պատվերը կատարելով, ապա երկրում ասենք այդ ստի իրա միակ զենքը ստեյության սուտն է, ինքը օրվա մեջ մի քանի անգամ սուտ է ասում նույն թեմայի հետ կապված, դրա համար ասենք եւ հարգանքը չկա դրսում եւ այդ մարդուն լուրջ չեն ընդունում, անգամ տեսեք ասենք նույն այդ Տաուշի դեպքերի հետ կապված, ասենք Պուտինը խոսում է Ալիևի հետ, խոսում է Էրդողանի հետ, բայց իր այդ չեն խոսում։ Մասին է, հա, խոսեք բարոյի, գերիների մասին, որ հիմա հայերենք այդտեղ։ Հա, հիմա դա շատ կարևոր է, որովհետև այստեղ նաև այդ նույն գերիների հետ կապված մենք ցանկացած ընտանիքի համար, որի երեխան կամ ծնողը եւ այլն ասենք գերի է, դա շատ լուրջ ողբերգություն է։ Իհարկե մեր մոտ ասենք այն տարբերակը, որ ասենք դիվերսանտներին փոխանակել եւ այլն, բայց դա նաեւ այդ ամեն ինչը կախված է նրանից, որ պետական մոտեցումը, երբ որտեղ պետական մոտեցումը պիտի լինի եւ արդար, եւ ասենք կներեք պետական, եւ այսօր շատ մարդիկ կան, տեսեք ասենք մի օր հետո ասենք Ադրբեջանից ինֆորմացիան եկավ, նոր այստեղից ասենք ինչ որ բան ասեցին, դա այդպես պիտի չլիներ, որովհետեւ իսկ եթե հանկարծ ընդդեղից չգար, հասկանում եք, որտեղ այդքան հեշտ չի, էլի ասեղ չի այդ սպան, որ ասենք ինչ որ բան եղավ, դա նաև ինչ որտեղ հիմա պատկերացնեք, այդ ինֆորմացիան կար եւ ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը ժողովի ամբյոնի արձակ, այո, եւ դա լրիվ պատկերացնելի է, եւ ասենք այսօր դրա համար Նիկոլ Փաշինյանի թիվ 1 ընդդիմախոսը նույն ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանն է, ու ինքը իր հայտի մեջ նայելով ես չի կարծիք կա, որ Հարությունյանի դեմ է ակցիաներ կատարվում կամ չգիտեմ առողջապահության նախարարի դեմ, մի տեսակ թեմատիկան ծրվում է, ի վերջո սա ընդհանուր քաղաքականությունը եւ քաղաքականություն վարողը մեկն է, որովհետեւ մենք տեսնում ենք, հա, որ եւ ինքը ասում է, ինքը որոշում է, ինքը ամեն ինչն է այս պարագայում։ Դուք համաձայն եք այդ քննադատության հետ։ Իհարկե, ես համաձայն եմ, որ ըստ էության ցանկացած Հայաստանում այսօր իշխանության մեջ ըստ էության իշխանության չկա։ Այսինքն չլինեն պարոն Հարությունյանը այդպիսի ակցիաներ չդարձնի։ Չէ, գիտեք ինչ, խնդիրը հետեւյալն է, այդ ակցիաները թեկուզ լինեն էլ, բայց հետո բերելու են, որտեղ ցանկացած խնդիր, երբ որ այդ համակարգում չի լուծում, դրա լուծումը քաղաքական է, դա կլինի կրթական համակարգ, կլինի ամուսարկ, բնապահպանական որևէ հարց եւ այլն, այսինքն երբ որ կներեք, ասինքն մաց-մաց կորեն ասեմ, ասինքն օրինակ բնական թվերի բազմության մեջ ասենք 2x-ը հավասար է 3, հավասարումը լուծում չունի, լուծումը ասենք 3/3-ը, որ արդեն կոտորակ, այսինքն այդ համակարգում դու այդ հավասարումը չես կարող լուծել։ Կրթական համակարգում, երբ որ գնաս դու ընդհանրապես նախարարից պահանջես, նախարարի հրաժարական, Նիկոլ Փաշինյանը կդնի մեկին, որը ավելի է, որ ասում է սարսափելին կլինի, քան ստեղ։ Դե հայերին գնացին դաշնակցությունը, հիմա որոշակի ակցիաներ։ Ես ցենց ասեմ, ես գտնում եմ, որ մենք պիտի անհրաժեշտ է, թե այո, անհրաժեշտ չէ, սա գիտեք ինչ, սա կարող է ասենք մարզվում է կամ շոշափում են հնարավորություններն ու ասենք իրավիճակի քայլերը, բայց ես գտնում եմ, որ հիմնական լուծում, ընդ որում այդ լուծումը ասենք գնա կառավարության առջև ու պահանջել Նիկոլ Փաշինյանի, ոնց որ ասում են բոլոր ճանապարհները տանում են դեպի հռոմ, բոլոր ճանապարհները տանում են ժամանակի շարմազանը, որ ասում են Մելիք Ադամյան են տանում, չէ, բայց այդտեղ հակառակը հրաժարականի պահանջն էլ բարձում է, որը տեղ է, որտեղ ուրիշ բանի խնդիրների լուծումը այդ կառավարության մեջ է։ Այսօր կներեք, երբ որ ստեղից եմ ասել, եթե զուգահանի բանը սահմանությունը դառնում է զուգահանի թուղթ, պետության գլուխը դառնում է զուգահանակ կոնք, այսօր պետության գլուխը ըստ էության չկա, այսինքն այդ ամեն ինչը ի՞նչ է կատարվում զուգահանակ կոնքի մեջ, այդ լցվում է, թղթովել մաքրում են, սահմանությունով են մաքրում, այսօր կանչում է աբստրակտ ինչ որ, հավաքում է մտավորականներ, անկապ խոսում է, ես չեմ հասկանում, այսինքն այս մարդը լրիվ ասենք ինքը քաղաքական ինսուլտի մեջ է, ինքը լրիվ այն վիճակում է, որ մենք չունենք պետության
գլուխ, իսկ եթե միտեղ գլուխ չկա, դա նշանակում է քաոս է, եթե միտեղ գլուխ չկա, դա նշանակում է, որ ֆունկցիաները չեն կարող ճիշտ լինել։ Գառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ես գիտեմ, մեզ պիտի միավորվեն, թե պիտի միավորվեն։ Չէ, իհարկե քաղաքական ուժերը պիտի միավորվեն, ընդ որում միավորումից առաջ եւ նաեւ ընթացքում շատ կարեւոր է, որպեսզի այնուր ասում են ռուսները, ասում են, ասենք ամեն ինչը դրվի դարակներով դասավորվի։ Այսինքն դարակներ ասելով ի՞նչ նկատի ունեմ, այսինքն մենք պիտի տարանջատենք, ասենք առաջին նախագահի իշխանություն, երկրորդ նախագահի իշխանություն, երրորդ նախագահի իշխանություն եւ նաեւ այսօրվա իշխանություն, որովհետեւ այսօր իշխանություն, այսօրվա իշխանությունները խաղում են նախկին, ներկա, այսինքն այդ բառախաղի վրա, փորձելով ասել, որ նախկինում ամեն ինչ վատ է եղել եւ այլ եւ այլ։ Այսինքն այստեղ շատ կարեւոր է, որ նաեւ մենք հասարակությանը կարողանանք հստակ մատուցել իրականում այդ դարակների վրա ինչ է դրված, որովհետեւ եթե մենք չենք ֆիքսում դարակների վրա ինչ է դրած, ցանկացած լավ վատի հետ նախկինում, այսինքն խառնում են ավելի ճիշտ, եւ ասենք հակառակը, եւ ցանկացած վատ, այսինքն լավի հետ է խառնվում, դրա համար դա պիտի արվի, եւ քաղաքական ուժերը պիտի հասկանան, որ ամեն մեկին տրվել է հնարավորություն, որ ասում է երկիրը կառավարելու, այն խոսքը վերաբերում է այն ուժերին, որոնք երկիր են կառավարել, եւ ասենքն ինչ որ քայլեր անելու, եւ այստեղ նաեւ այդ ցուցանիշները, օրինակ ես երևի ասեմ, որ մենք կարող է մյուս հարցին այո անցնենք, կատունեմ արտաքին պարտքի հետ կապված, տեսեք ասենք Քոչարյանը փաստորեն 2008-ին թողնելով իշխանությունը, ասիկա պարտքը 1-2 էր, Սերժ Սարգսյանի հետ թողնելով 2018-ին 5-6 էր, Նիկոլ Փաշինյանը արդեն հասցնում է 8 միլիարդի, հասկանում եք, եւ ոչ մի ձայն, ընդ որում ի՞նչն է հետաքրքիր, որ տեսեք Քոչարյանի ժամանակ այնքան ամեն ինչ հստակ է եղել, կոնկրետ այդ գումարը վերցրել է ոչ թե ուղղակի հենց այն ծախսելու համար, այլ ուղղակի կոնկրետ ասենք կապիտալ շինարարության համար, եւ կետ առ կետ կարելի ասել, ասենք ի՞նչ է արվել, որտեղ գիտեք այդ ինչի նման է, կենցաղային օրինակ վերեմ, պատկերացեք մեկը պարտքով փող է վերցնում, գնում է իր մեքենայը առնում, հետո կարող է տանի այդ մեքենան խփի, մյուսը պարտքով փող է վերցնում, այսինքն տուն է առնում, այդ տունը տալիս է վարձով, գումար է ստանում, կամաց-կամացել, ասենք այդ գումարը փակում է, այսինքն մենք պիտի հասկանանք, որ այդ պարտքը նախ ինչի է, նախ այդքան մեծ, եւ երկրորդ այդ վերցրած պարտքը ինչ նպատակով է ծախսվել, դրա համար այսօր մենք ի վերջո քաղաքականությամբ զբաղվելը ուրիշ բան է, ակցիա անելը ուրիշ բան է, տրոլեյբուսի առջև պպզելը ուրիշ բան է, բայց երկիրը կառավարելը լրիվ ուրիշ բան է, դրա համար մենք այսօր, այսինքն պիտի այն փորձը, որը 1998-ից, կարելի ասել նաև 97-ին որպես վարչապետ, եւ միջև 2008, այսինքն այդ կառավարման փորձը, երբ որ Վազգեն Սարգսյանն ասում էր ունենք խրամատային տնտեսություն, եւ Քոչարյանը այդ տնտեսությունը այդ խրամատից հանեց, հիմա այստեղ ես իմ կարծիքն անձամբ իմ եւ մեր կուսակցության, որ քաղաքական գործընթացները դանդաղում են նաև, եւ որոշ դեպքերում նաև կարող են կրել իմիտային պրոցես, քանի դեռ լիդերի հարցը, որովհետեւ եթե մենք իրավունք չունենք մենք մեզ խաբելու, մենք հստակ պիտի կարողանանք ասել, որ այսօր այդ դարակների վրա շարված, ասենք տեսեք նույն Տիգրան Սարգսյանը եկավ, ասինքն տնտեսությունը 2010 թվականին 14.5% տնտեսական անկում ա եղել, ես 2008-ից 18-ի ժամանակ եղել են վարչապետներ, ասենք նույն Արան Կարապետյանի մոտ, որոշակի բնականաբար ավելի ինչ-որ լավ վարձույթներ կան, բայց նկատում եմ ամբողջ այդ մեր կոպիտ ասած անկախության ոսկե շրջանը եղել է 98-ից 2008, եւ այդ իմաստով մենք նաեւ այդ քաղաքական դաշտի կոպիտ ասած կոնֆիգուրացիան նաեւ ըստ դրա պիտի տանենք, որտեղ գներեք, ասենք օրինակ ես ին վրա ասեմ, ասենք ես եղել եմ նախագահի տեխնացու, ես ասենք 2003-ին եղել եմ, ես շատ ընդդիմադիր եմ եղել եւ այլն, բայց ես հասկանում եմ, որ եթե ինձ ասենք որևէ պաշտոն տան, ես այդ գիշերը կներեք, ասենք
չեմ քնի եւ կմտածեմ կարող եմ թե չէ, բայց այսօր մարդիկ կան իրաց եթե թված թե քայլում են, կամ եթե մեկը Նիկոլ Փաշինյանին ասեն գողումա, ինքը մտածում է պաշտոն պիտի ստանա, կամ այսօր տեսեք ասենք Վաղարշակ Հարությունյան, այն արյունոտ ցուցակից Շիրխանյանի ասենք այս մարդուն, որը կոչումներից զրկված էր, բերեցին ռեաբիլիտացիա ենթարկեցին, դնում են խորթական։ Մարդ, որը կներեք պետական հեղաշրջման մասնակից էր, մարդ, որը տանկերով Երևանը շրջապատել էր, մարդ, որ տանկերով ցանկանում էին գալ նախագահականի վրա, այսինքն մենք այսօր ընդդիմադիր դաշտը, որպեսզի գնա առաջ, ամեն մեկը պիտի մտածի, լավ, ես ինչ եմ արել, կարող եմ թե չեմ կարող, եւ արդյոք ես, ասենք հիմա պատկերացրեք, մեկը մեքենա քշել չգիտի, իրան տալիս են մեքենա, ընտանիքներն ստացնում են մեջը, հիմա ասում են դե քշի, կքշի, այդ մարդը չի քշի, մեքենայից քիշնի, կճարի վարորդ, կասի դու քշի, հիմա երկիրը մի մեքենա չեղավ, որ ասենք մարդիկ մեկ, արդեն նախադեպը, ասենք Նիկոլ Փաշինյանի նախադեպը, արդեն հստակ երևում է, որ ամեն մարդու չի կարելի տալ երկիրը կառավարելու։ Եվ այսօր ընդդիմադիր դաշտը, ես համոզված եմ, որ իր մեջ պիտի ուժ գտնի ընդունելու այդ ամեն ինչը։ Եթե մենք չենք ընդունում, մենք համ մեզ ենք խաբում, բայց ամենակարևորը մենք խաբում ենք ժողովրդին, մենք չենք ուզում ասել ճշմարտություն։ Այսինքն ինչա, եւս 2 տարի է պետք որ։ Չէ, 2 տարի, չէ։ Ընդդիմությունը հասկանում։ Չէ, եթե ով չի հասկանում, կներեք նշան ակումա այսօր Նիկոլ Փաշինյանի ջրաղացի վրա ջուրա լսում, որտեղ այսօր Նիկոլ Փաշինյանի հիմնական հակառակում եք այն ամենայն կամ Ռոբերտ Քոչարյան, եւ որ մերմեք այս ցուցանիշները կա։ Այո, ես որտեղ մյուսները, ես ինձ ասեք մի հատ անուն, ես որպես Արամ Հարությունյան, ուսակցության նախագահ, ես իմ տեսակետը հատնեմ, նաեւ որպես մաթեմատիկոս համեմատենք, որտեղ ի վերջո մարդու գործունեությունները պիտի համեմատենք, մենք պիտի ասենք լավ, եղավ սենց, ասենք այս մարդը եղել է այս ժամանակ այս թվերին, ինչ ա եղել, տեսեք ասենք 8-ից 18 թվականում մենք արտաքինում ունեցել ենք լուրջ հաջողություններ, տնտեսության մեջ թրիչկաձև զարգացում ա եղել, աշխարհում մեզ հարգել են, գազի գինը էապես ցածր ա եղել, էլեկտրաէներգիայինը ցածր ա եղել, հացը շատ ցածր ա եղել, հացի գինը, այսինքն բոլոր ցուցանիշները նորմալ են, ել չեմ ասում մենք տարածք չենք կորցրել, մենք Ադրբեջանի մտքով չի անցնել, ասենք պատերազմ սկսի, որովհետև իրանք հասկացել են, որ ասենք դա որևէ ձևով հնարավոր չէ, որովհետև մենք, տեսեք, մենք կարողացել ենք այդ թվերին, ասենք նույն Իրանը ուներ վատ հարաբերություններ ժամանակացածում ներքին հակասության դեմ գնալ, չէ՞, այո, ընդ որում մեծ խոշոր լիդերներին, ովքեր ասում են պիտի տարածք տաս, այո, եւ դրա դեմ եւ արդեն, չէ, եւ բացի այդ մի մոռացեք, որ կներեք, ասենքն նույն Քոչարյանը ամեն մի նախագահ, պետության ղեկավար չէր դիմանա այդ ցնցումներին հոկտեմբերի 27, որը տեսեք, ասենք այդ քաղաքական որբերը, ասենք Դեմիրճանի տղան, ասենք Վազգեն Սարգսյանի եղբայրը, տեսեք ասենք ինչ էին անում եւ այլն, ասենք Լևոն Տեր-Պետրոսյանը տակից էր աշխատում, ասենք այդ ամբողջը, այդ բաներից դուրս գա, տնտեսությունը խայտառակ վիճակ, ասենք ամեն ինչը թալանված, ավերված, ու ասենք այսքանով հանդերձ, այդքան թույնի մթնոլորտ մամուլում առավոտը վերերկենում, ասենք Քոչյանի մասին մի հատ վատ նկար վերաբերյալ, կամ ասենք մի հատ վատ նյութ, բայց կարողացավ 2008-ին, տեսեք ես հիմա զուգահեռ տանեմ Լուկաշենկոյի հետ, ասենք 2008-ին այն ինչ որ հիմա արվում է Բելարուսում, արվեց նաև 2008-ին, ուզում էր արվել մեր մոտ, բայց տեսեք ասենք այնտեղ կանգնեց պետությունը, ինքը ընդդիմադիր քաղաքականները շատ արագ պիտի կոնսուլտացիաներ սկսեն, ու ընդ որում ասենք այն բանի տարբերակը չլինի, էլի կանայք կան, չէ՞, որ ասենք տենց սիրուն շորը հակտում են, տենց որ առաջինը ես եմ հակի, կամ չգիտեմ ինչ, էլի այսինքն պետք է հստակ արագ արվի այդ, այդտեղ շատ կարևոր է, կրկնում եմ, ես միշտ այդ օրինակը վերել եմ 96 թվականին, ընդ որում այն ժամանակ լիդերի հարցը տենց պարզ չէր, ասենք Հայդիկյանը երկրորդ տեղն էր բռնել նախագահականում, Վազգենն էլ ասենք շարժման առաջնորդներից էր եւ ասենք վարչապետ էր եղել, բայց լուրջ հակասություն կար, բայց հենց Հայրիկյանը զիջեց, նկատի ունեմ իհարկե նաեւ մեր ջանքերով, միանգամից թափ առավ այդ շարժումը եւ մենք գիտենք, որ 96-ին հաղթանակ ա եղել, ընդ որում հիմա շատ ավելի պարզ է, հիմա ասենք ես այդ հարցը շատ արագ կլուծվի, նույնիսկ օրեր ա տևելու, հենց միանգամից բոլորը հավաքվեցին Քոչարյանի շուրջ չասենք, ընդունելով այդ ամեն ինչը, որովհետև կներեք, եթե չենք ընդունում, մենք մեզ ենք խաբում, մենք ժողովրդին ենք առաջին հերթին խաբում, մի քանի օրա քաշելու, Նիկոլ Փաշինյանը եթե ասենք տեսավ այդ համախմբումը Քոչյանի շուրջ, միանգամից հրաժարականի հարցերը լուծելու է, որտեղ հակառակ դեպքում կներեք, Նիկոլ Փաշինյանը 3 տարբերակ ունի, 3 տարբերակից ինքը պիտի ընտրի, կամ 4 տարբերակ, մեկը ասենք Չաուշևսկու տարբերակն է,
Մեկը ասենք Կադաֆիի տարբերակն է, մյուսը ասենք Նիկ բանի Փաշայի տարբերակն է, որին Թելերանը սպանեց։ Ասենք ես չեմ ուզում ինքը հայի ձեռով գնա, որտեղ այն ապազգային քաղաքականությունը, որ տանում է, չհաշված այդ 1100 զոհը, որովհետև դա տանելու է դրան, ինքը ինչքան շուտ, ես ասել եմ, ինչքան շուտ գնա հանձնվի մտնի ԱԱԾ-ի պատվալ, այնքան իր համար լավ։ Իսկ այդ դեպքերը արագացնելու համար նաև ըստ Նիկոլ Փաշինյանին օգնելու համար քաղաքական դաշտը պիտի համախմբվի, քաղաքական դաշտը իրավունք չունի, որտեղ մենք եթե խախում ենք մեր ժողովրդին, մենք անգամ մեր ընտանիքի անդամներին ենք խախում, եթե խաղում ենք, եթե տոնտոնի քաղալա դառնում, քաղաքական ուժերը պիտի գնան առաջ, որովհետև սա մեր, եթե 100 տարի մենք պետություն կորցնենք, այն ժամանակ չեն ասելու իշխանությունն ով ա եղել, ասելու բանդիմությունն ով ա եղելու։ Մենակ իշխանությունը չի կարևոր, ընդդիմությունը, եթե իրական, իսկ ընդդիմությունը Հայաստանում երբեք այդքան ուժեղ չի եղել, Հայաստանի ոչ մի ընդդիմություն ժամանակին Քոչյանի պես լիդեր չի ունեցել, Քոչյանի պես մարդ, որը ասենք այդ ճանապարհը անցել է եւ պատերազմով եւ երկիրը զրոյից խրամատից հանելով չի ունեցել, էլ չեմ ասում նույն ասենք նախկին իշխանության նկատում եմ հանրապետականները, բարգավաճը, ասենք շատ արտախորհրդանական ուժեր նաև կան, որոնք ասենք պատրաստ են, ուղղակի պետք է այդ այնուր ասում ճուրախանանք, որ մեզնից հարցազրույց են վերցնում, ճուրախանանք, որ մեր շատ լայք են դնում, դա խնդիր չի, այ մի հատ ասենք այսօր Արմեն Չիկին էլ են լայքեր դնում, հասկանում եք, մեզ հիմա լայքի խնդիր չի, ոչ ասումիսի խնդիրը, այսօր պետք է հավաքվենք ու գնանք առաջ, որտեղ ամեն օր կարևոր է, ամեն օր մի մարդ, երկու մարդ, երեք մարդ ավելան մահանում, եւ այդ մահերը նաև մեր վրա է, մեր դանդաղ կոտության վրա, մեր ոչ ազնիվ լինելու վրա է։ Հակառակ դեպքում կներեք, ես կրկնում եմ, երկիրը կործանվում է, այդ էլ տարբերակ մենք չունենք, այս եթե Բելարուսիան Ռուսաստանի համար Ստալինգրադն է, եթե Բելարուսիան էլ գնաց, իմացեք ստեղը վերանալու է, հասկանում եք ինչ եմ ասում, գնում են այս Սորոսի, այսպես ասած, բանը գնում է, աշխարհը տարածում է այդ ամեն ինչ, հիմա այդ Լուկաշենկոն կանգնել է, մենք Քոչյանի 2008-ին ոչ թե ավտոմատով կանգնեց, այլ իր կառավարումով կանգնեց, ինքը կանգնեց, ընդ որում ինքը կարար չկանգներ, ինքը գնացող էր, բայց ինքը կանգնեց, իշխանության շահառուն չէր ինքը, բայց պահեց պետությունը, ինչպես հոկտեմբերի 27-ից հետո, եւ այսօր մենք պիտի հասկանանք, որ ամեն մեկս մի հատ այս պահին ոնց որ ասած Քոչյանը, որը պետություն պիտի պահի, հակառակ դեպքում Նիկոլը չի հասկանում, Նիկոլ չկա, հասկանում եք, Նիկոլին մի հատ այնտեղ տիկնիկա, որին խաղացնում են, ինքը ես ուղղակի ցավում եմ իր համար, որտեղ ինքը շատ վատ է վերջացնելու, իր համար լավագույն տարբերակը արագ գնալ մտնել ԿԳԲ-ի պատվալ, Խաչից Հռոմի Պապով միջև ԿԳԲ-ի պատվալ, այդ է իր անդորում, աստուն չգիտեմ հավատում է թե չէ, մեղքերի թողությունը պիտի քննիչներին տա, հասկանում եք, ուրիշ տարբերակ չկա, այդ ժամանակ նոր ասենք մենք պիտի նայենք դատական համակարգը, շատ կարևոր է, մենք ես այստեղից միշտ ասել եմ, բոլոր տեղերում եմ ասել, այդ էլ ընդդիմության պրոբլեմն է, որ այսօր համանդրական դատարանի կոպիտ ասած վերցրեցին, դա մեր պրոբլեմն է, մեր դանդաղ կոտությունն է, մեր չմիավորելն է, որտեղ ծիծաղելիա Նիկոլ Փաշինյանը իմիջելուց իր պլանների մասին ասում է, ինքը տարի ու կես առաջ էր ասել, որ գնալու է համանդրական դատարանի վրա, բայց քաղաքական ուժերը ասել մեր կոտ ակցիա եւալեն, չէ, ի՞նչ ակցիա, ես երկիրը պետք է իրոք խրամատ էր, որ Հրանտ Թոմասյանն ասում էր խրամատ է, այդ խրամատ էր, բայց մենք թողեցինք մենակ, մենք պրոստ ասենք լավ, լավ է գրեցին, որ համանդրական դատանի հետ կապված օրենքը խախտի, ինչը գիտեմ հանրակավեն, այդ հոդվածներով չի, հիմա հոդված գրելու ժամանակը չի, հիմա կոնկրետ բան է պետք, որտեղ մենք այսօր ես եւ դա լասեմ Նիկոլ Փաշինյանը ինչի արեց է համանդրական դատան եւ հիմա վճռաբեկ ուզում է միացնի ասենք գերագույն դատան, դրա նաեւ նպատակը ինքը գիտի որ ինքը դատվելու է, ուզում անես կազմը լի որ գոնե շատ դաժան չլինեն իր նկատմամբ, այս է խնդիրը, շնորհակալություն։